ուղիղ միացումներ։ Անաչար տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, armdaily.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։ Բարոյս, ADTV հարցազրույցն է եթերում, ես զրուցելու եմ ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանի հետ, բարոյս։ Բարոյս։ Պետք է նկատել խորհրդարանական քարոյան այս անգամ շատ բուրն էր, շատ թեժ եւ հարցերով եւ խմբակցությունների միջև քաղաքական փոխհրաձգություններով այդ աշխիր հարցերը շատ էին, բայց սկսենք երևի կառավարության կառուցվածքից։ Լուսավոր Հայաստանը դեմ էր խորհրդարանական մեծամասնության կառավարության ներկայացրած կառավարության կառուցվածքին, փորձենք հասկանալ ինչու էր դեմ, դեմեր, որովհետև ընդդիմությունը եւ դեմ պիտի լինի, թե հիմնավորումներ կային դրա դեմ։ Չէ, իրականում մենք դեմ ենք, որովհետև առաջին հերթին կառավարությունը չափածուցեց, թե որքանով է արդյունավետ իր ներկայացրած կառուցվածքը, որովհետև նման հիմնավորում չուներ ի սկզբանե նույն կառուցվածքը, եւ երկրորդ հերթին կառավարությունը ցույց տվեց, որ պատրաստ չէ ընդունել ոչ մեկի խորհուրդը եւ առաջարկը ավելի լավը դարձնելու ուղղությամբ, եւ ամենակարևորը այն էր, որ մեր պահանջը, որ պետք է համապատասխանեցնենք կառավարության կառուցվածքի մասին օրենքը սահմանադրության այն հիմնարար պահանջին, որ պարլամենտական հանրապետությունում պետք է խորհրդանական վերահսկողությունը ամբողջական լինի եւ առանց որևէ բացառության լինի, սա եւս արժանացավ կառավարության մերժմանը, ինչպես նաեւ քաղաքական մեծամասնության մերժմանը, եւ մեզ այլ բան չէր մնում, քան մեր բացասական վերաբերմունքը արտահայտել կառավարության կառուցվածքի նախագծի նկատմամբ։ Դուք էլ ձեր տարբերակներ եք ներկայացրել, Լուսավոր Հայաստանի ի՞նչ տարբերակներ ներկայացրել կառավարության կառուցվածքի, դուք ունեիք հիմնավորումները, թե ինչու ձեր առաջարկած տարբերակը ավելի արդյունավետ է, քան կառավարության ներկայացրած։ Այո, միանշանակ մենք բացի այն, որ ներկայացրել էինք կառուցվածքը, նաև այդ կառուցվածքին կից ներկայացրել էինք, թե ինչ պատճառներով է, որ մենք կարծում ենք, որ այս տարբերակը շատ ավելի արդյունավետ կաշխատի, քան մյուս տարբերակ։ Առաջինը իմ կողմից նշված պարլամենտական վերահսկողության մակարդակի աստիճանի բարձրացումն է։ Դա արտահայտվում էր նրանում, որ չէր մնում որևէ գերատեսչություն, որը դուրս էր մնում խորհրդանական վերահսկողությունից։ Սա գործնականում արտահայտվում է նրանով, որ ազգային անվտանգությունը, ՊԵԿ-ը, ոստիկանությունը լինում են արդեն նախարարության կարգավիճակով կամ միանում են մեկ այլ նախարարությանը, եւ նրանք ունենում են քաղաքական պատասխանատու, որը որ հաշվետու է լինում պարլամենտում։ Եվ մյուսը, մենք մեր ամբողջ ներկայացրած կառուցվածքում ներկայացնում ենք դրա բովանդակային հիմնավորումը, առայն որ յուրաքանչյուր կառավարություն, երբ որ նշում է իր հիմնարար ուղղությունները գործունեության, կառուցվածքը պետք է համապատասխանի այդ հիմնարար ուղղություններին։ Այսօրվա կառավարությունը ներկայացրել է այդ հիմնարար ուղղությունը, այդ թվում հիմնարար ուղղություն ասելով ծրագիրը նկատի ունի։ Ծրագրում արտահայտված ուղղությունները, այո։ Այդ թվում նաև մշակութային զարգացումը, գյուղատնտեսության առաջնահերթությունը, որպես այդպիսին էկոնոմիկայի մեր բլոկում եւ այլը եւ այլը, բայց կառուցվածքում այդ ամեն ինչը չէր արտահայտվում։ Մեր ներկայացված կառուցվածքում արտահայտվում էր եւ այն, ինչ որ կառավարությունը իր ծրագրում նշել է, եւ այն, որը որ մեր կարծիքով հայոց պետականության, հայկական պետականության հիմնասյունային գործառույթներն են։ Հարցը այստեղ հակասություն չկա, տեսեք, դուք կապեցիք կառավարության կառուցվածքը մի կողմից սահմանադրության հետ, այո, բան չունեմ ասելու, մյուս կողմից կառավարության ծրագրի հետ, այո, հիմա կառավարությունը ներկայացրել է իր ծրագիրը եւ
գտնում է, որ իր ծրագիրը հնարավոր է իրականացնել կառավարության հենց այս կառուցվածքով։ Դուք ընդունել եք կառավարության հենց այդ ծրագիրը, բայց ասում եք, այդ ծրագիրը իրականացրեք ոչ թե ձեր պատկերացրած կառուցվածքով, այլ մեր պատկերացրած կառուցվածքով։ Դա տրամաբանական բան է։ Առաջինը մենք դեմ ենք քվեարկել կառավարության ծրագրին, եւ երկրորդը, այո, մենք գտնում ենք, որ մեր ներկայացրած կառավարության կառուցվածքով ավելի արդյունավետոր են իրականացվի այդ ծրագիրը, քան կառավարության ներկայացրածով։ Ասեմ ինչու։ Գյուղատնտեսության օրինակով։ Գյուղատնտեսությունը մեր ամբողջ ՀՆԱ-ի 16%-ից ավելն է կազմում։ Կառավարության ծրագրում դա որպես առաջնահերթություն է նախանշված, որի վրա պետք է խարասխվի նաև մեր տնտեսության հետագա զարգացում, ոչ միայն գյուղատնտեսության վրա, բայց հիմնականում նաև գյուղատնտեսության վրա։ Եվ փաստորեն մենք չենք ունենում մի գերատեսչություն, որը ամբողջությամբ պետք է զբաղվի այդ կարևորագույն ոլորտով, հա՞։ Տեսեք, մի օրինակ բերեցի։ Օրինակ, Սփյուռքը որպես այդպես նշված է, որպես առաջնահերթություն Սփյուռքի հետ աշխատանքների տանումը։ Բայց մենք Սփյուռքի նախարարությունը կրճատում ենք, մենք չէ, կառավարությունը կրճատում է, արդյունքում Սփյուռքի հարցերով հանձնակատար ինստիտուտ է ձևավորում վարչապետինքից, այսինքն էլի խորհրդանական վերահսկողությունից դուրս։ Կարգավիճակը բարձրանում է նույնիսկ։ Կարելի ասել իշտում, այդու քաղաքական պատասխանատվություն չկա։ Վարչապետինքից գերատեսչություն է դառնում։ Մեր առաջարկած տարբերակով հակառակը բարձրացնում ենք փոխվարչապետի մակարդակով։ Փոխվարչապետ, որը պետք է զբաղվի Սփյուռքի հետ կապված գործունեությամբ։ Ես սա ավելի լավ է եւ արդյունավետորեն պետք է արտահայտի նույն կառավարության ծրագիրը եւ նաեւ մեր սահմանադրությունում տեղ գտած այն դրույթը, որ Սփյուռքի հետ աշխատանքները հայոց պետականության առաջնահերթությունների մեջ են։ Լավ, կանդրադառնանք եւ գյուղատնտեսությանը եւ Սփյուռքին եւ ոստիկանությանը եւ ազգային անվտանգության ծառայությանը, բայց խնդրում եմ այսպեսի մի հարցի պատասխանել։ Քաղաքական մեծամասնության կառավարությունը չպետք է ունենա ազատություն որոշելու իր կառուցվածքը, իր ծրագիրն իրականացնելու համար։ Այդ ազատությունը տրված է։ Եվ նույնիսկ չեք կարծում, որ հետագայում պետք է մտածել նաև կառավարության ծրագրի եւ կառուցվածքի համատեղման մասին այն առումով, որ դրանք միաժամանակ ներկայացվեն եւ հաստատվեն։ Թե չէ ստացվում է, որ կառավարությունը ներկայացնում է իր ծրագիրը, խորհրդարանը հավանություն է տալիս, հետո ենթադրենք, խորհրդարանը հավանություն չի տալիս այն կառուցվածքին, որ պիտի կառավարության պատկերացմամբ գալու է օգնելու, որպեսզի այդ ծրագիրն իրականություն դառնա։ Լսեք, սահմանադրական փոփոխությունների միգուցե նախկինում, երբ որ մենք նախագահական հանրապետություն էինք, կառավարության կառուցվածքը, դուք երևի կհիշեք, օրենքի մակարդակով չէր ընդունվում, հա, նախագահի հրամանագրով էր ընդունվում եւ այդպես գնում էինք առաջ։ Ձեր ասած դրամաբանությունը կաշխատեր, երբ որ նախկին կառավարման համակարգը լիներ եւ նախագահը որոշում կայացներ, թե ինչպիսին պետք է լինի այն կառավարության կառուցվածքը, որի հետ ինքը պետք է աշխատի որպես գործադիր իշխանության ղեկավար։ Այժմ պարլամենտական հանրապետություն ենք, սա նշանակում է, որ պարլամենտն է որոշելու եւ կառավարության ծրագիրը հաստատի թե չէ, եւ հաստատի այն կառուցվածքով, որը որ ըստ իրեն ավելի նպատակահարմար է այդ կառավարության ծրագրի իրականացում։ Այն ազատությունը, որ կա այսօր եւ ամրագրված է սահմանադրությունում, համաձայն որի կառավարությունը պետք է ներկայացնի իր կառուցվածքի վերաբերյալ նախագիծը, դա բոլորս հասկանում ենք, որ կայ սահմանադրությունով ամրագրված է։ Բայց եթե մենք որոշել ենք եւ սահմանադրությունը դա ամրագրել է, որ պարլամենտն է որոշելու, թե ինչպիսի կառուցվածք պետք է ունենա եւ դրան տվել է օրենքի մակարդակի կարգավիճակ, սա նշանակում է, որ վերջնական որոշողը հենց ինքը խորհրդարանն է։ Կառավարությունը ճիշտ է ազատություն ունի ներկայացնելու, բայց խորհրդանի կարծիքը գերակայող է։ Խորհրդանը կարող է ասի՝ մի քայլը ճիշտ ես նշել, հարգելի կառավարություն, բայց մի քանի այլ քայլեր սխալ ես նշել, եւ ես գտնում եմ, որ սա ավելի ճիշտ է, քան քո նախանշած։ Եվ վերջո ես մտքերի բախումից պետք է առաջանա լավագույն տարբերակը։ Դե խորհրդարանն էլ որոշում է, խորհրդարանում որոշողն էլ խորհրդարանական մեծամասնությունն է։ Այս ամբողջ աղմուկ ինչի համար է։ Խորհրդարանական մեծամասնության որոշման պատճառը, միակ պատճառը, որ բարձրաձայնվեց նաև նիստերի ժամանակ, այն էր, որ կառավարությունը դե ինչ ներկայացրել է, մենք համաձայն ենք նրա տեսակետի հետ, որովհետև ինքն է այդ ծրագիրը իրականացնելու։ Խորհրդանական կառավարման տրամաբանությունից է բխում դա։ Չէ, հակառակը, խորհրդանական կառավարման տրամաբանությունը պահանջում է, որ պարլամենտը հաստատի այդ կառուցվածքը ոչ թե այն պատճառով, որ դա կառավարությունն է ներկայացրել, այլ որ այն պատճառով, որ ինքն է կարծում, որ դա լավագույն
տարբերակն եւ հիմնավոր տարբերակ։ Դե խորհրդարանը կարծեց, որ դա լավագույն տարբերակն է եւ հիմնավոր տարբերակն է։ Ես չեմ կարծում, որ խորհրդարանը կարծեց, որովհետեւ խորհրդարանում ըստ էության քաղաքական մեծամասնությունը իր որոշումը պայմանավորեց այդ մի գործոնով։ Երբ որ եւ մենք հարց ենք բարձրացնում, լավ հիմնավորեք ինչու այս կառուցվածքը եւ ոչ թե մեկ այլ կառուցվածք, կառավարության ներկայացուցիչը ասում է, այդպես ենք մենք զգում, դա մեր ինտուիտիվ զգացողությունն ու համոզմունքն է։ Բայց պետականաշինության գործում համոզմունքը միգուցե ինչ-որ դեր պետք է ունենա, բայց դա շատ ցածր դեր պետք է ունենա, մնացած բոլոր դերերը խիստ հաշվարկներն են, ազդեցության հասկացումն է, գնահատումն է եւ վերջո դրա ռացիոնալ կենսագործումը։ Եթե մենք ամեն ինչ պետք է ուզականության դաշտում անենք, ապա ինչու ենք ստեղծել պետականություն, չէ՞, որ պետականությունը բացառապես հաշվարկի։ Տպավորությունն այն է, որ եւ այս կողմից եւ այն կողմից այդ զգալու գործոնը բավարար, այսպես բավական նշանակություն ունի, այլապես թույլ տվեք նկատել, որ ոչ մի կողմից, ոչ էլ մյուս կողմից չկային վերլուծություն, մասնագիտական կամ փորձագիտական եզրակացություն, թե ինչու այսպես եւ ինչու այնպես։ Դե մեր ներկայացրած կառուցվածքում այդ եզրակայությունները առկա են, որովհետև մինչև կառուցվածքի վերաբերյալ մեր մոդելի ներկայացումը մենք խորհրդակցել ենք բազմաթիվ փորձագետների հետ, արտախորհրդանական ուժեր անգամ ներկայացել են։ Էլի մեկնաբանության խնդիր է, էլի մեկնաբանության։ Դե հիմա ասում եք, ոստիկանությունը թող դառնա նախարարություն եւ հաշվետու լինի խորհրդարանին։ Շատ լավ։ Ինչու եք ուզում ոստիկանությունը դարձնել քաղաքական մարմին։ Սրանով չեն դարձնում ոստիկանությունը քաղաքական մարմին։ Նախարարը քաղաքական պաշտոն է։ Նախարարը քաղաքականություն որոշող պաշտոն է, բայց դա չի նշանակում, որ ոստիկանությունը դառնում է քաղաքական մարմին։ Եթե կառավարությունը, եթե կառավարությունը ձևավորում է խորհրդարանական ընտրությունների արդյունքում վստահություն ստացած խորհրդարանական մեծամասնության կամքով։ Այո։ Նախարարները մեծամասնություն ստացած քաղաքական թիմի անդամներ են։ Նախարարությունների կառուցված կազմում դուք ընդգրկում եք ներքին գործերի նախարարությունը պայմանականորեն ասած կամ ոստիկանությունը, այսինքն տանում եք դեպի քաղաքականություն։ Պաշտպանության նախարարը, բանակը, մեր պետության բանակը քաղաքական մարմին է։ Ոչ։ Դե ոստիկանապետը, մենք ունենք ոստիկանապետի հստակ պահանջներ, ով կարող է դառնալ ոստիկանապետ, եւ այնտեղ նշած է, որ այդ մարդը քաղաքական կուսակցության պատկանելություն չպետք է ունենա։ Հիմա ամբողջ խնդիրը, այն է, որ ոստիկանապետը հաշվետու լինի խորհրդարանին, իշխող ուժն էլ ասում եմ, գտնենք մեխանիզմներ, որպեսզի եթե անհրաժեշտ է, ոստիկանապետը գա խորհրդարան եւ հաշվետու լինի, բայց այս քաղաքականի դրա տարբերակը ամենաառաջին մեխանիզմը։ Չէ, դրա խնդիրը ո՞րն է, ասենք։ Իշխող քաղաքական ուժը այլ բան է ասում։ Ասում է, ինչի է ձեզ պետ գրել միտեղ, որ հաշվետու է։ Էն մեկը կանչեք կգա։ Մենք ասում ենք, ախր մենք պետություն ենք ստեղծում, մենք հենց այնպես այս անձնական կապերով խնդիր լուծել չենք ուզում։ Պետականության հիմնակարային նշանակություն ունեցող փաստաթղթերը, որի միջոցով քաղաքականություն իրականացվում է, օրենսդրական փաստաթղթերն են, օրենքներն են, որի միջոցով պարլամենտը իր կամքը թելադրում է, չէ՞։ Եվ այդ օրենքում պետք է ամրագրվի այն ընթացակարգ, համաձայն որի վերահսկողություն պետք է իրականանա։ Պետք չէ անձնական կապերի մակարդակ դարձնել։ Կարող է ոստիկանապետի իմ ընկերն է, ես ասենք իմ մյուս ընկերների հետ ամեն երեկո հանդիպում եմ, իրեն քննարկում ենք պետական հարցեր։ Արդյոք սա պարլամենտական վերահսկողություն է, ոչ։ Պարլամենտական վերահսկողության իրականացման ամենաարդյունավետ եւ միակ ճանապարհը օրենքի մակարդակով դրա ամրագրումն է։ Սփյուռքի նախարարությունը, ասում եք, ավելի ցածրանում է եւ տուժում է դրանից։ Այն ժամանակ, երբ որ մենք Սփյուռքի նախարարություն չունեինք, Սփյուռքի հետ աշխատանքները դրանից տուժում էին։ Եվ բովանդակային եւ ձևական առումով մենք պետք է խնդիրը դիտարկենք։ Մեկ այլ բան է, երբ որ չունենք Սփյուռքի նախարարություն եւ աշխատում ենք Սփյուռքի հետ, մեկ այլ բան է, երբ որ ստեղծում ենք Սփյուռքի նախարարություն եւ հետո կրճատում ենք այդ նախարարությունը, դրանով բացական ազդակ հղելով նաեւ մեր 10 միլիոն Սփյուռքին կամ միգուցե պակաս ավել Սփյուռքին, այս հստակ թիվը չեմ հիշում։ Եթե մենք ստեղծել ենք Սփյուռքի նախարարություն, հետո կրճատում ենք, ապա դրա հիմնավորումը պետք է տանք։ Միակ հիմնավորումը, որ բերվում էր, այն է, որ Սփյուռքի նախարարությունը լավ չի աշխատել մինչև այս։ Ես ասում եմ, դուք դրա համար եկաք իշխանության գլուխ, որովհետև նախորդները լավ չէին աշխատել, հիմա դուք լավ աշխատեք։ Եվ եթե պետք է Սփյուռքի հետ կապված հարցեր մենք էլ ձեզ սատար լինենք, աշխատեք, որովհետև դա համազգային նշանակության հարց է, չէ՞։ Բայց արիուտես, որ չի ցանկանում այսօրվա իշխանությունը այդ քալին գնալ, եւ միակ այդ պատճառաբանությունը, որը բերվում է, չի ընդունվում Սփյուռքի կողմից որպես ճիշտ արդարացում։
Եվ որպեսի դրական արձակ ազդակ տանք Սփյուռքին, հա կրճատում ենք նախարարության աշխատակազմը, հասկանալի է, բայց կարելի է, չէ՞, որ կարգավիճակի ցածրացում չտայինք, հակառակը մի բան էլ ավելացում տայինք, փողվարչապետի մակարդակում ընդունեինք, նույն 25 հոգանոց անձնակազմը, որ պետք է վարչապետին կից այդ գրասենյակի ղեկավարին տրամադրվեր, տրամադրվեր փողվարչապետին, փող չենք ծախսում, ամեն ինչ նույնն է, բայց կարգավիճակն է տարբեր, և սրանով մենք շահում ենք այն, որ Սփյուռքը իրեն ավելի պես գնահատված եւ արժեվորված է զգում։ Դե էլի գալիս ենք մենք գործառույթների իրականացմանը, կառավարությունը գտնում է, որ այս կառուցվածքով գործառույթների հետ կապված խնդիրներ չեն լինի, գործառույթները կիրականացվեն անկախ կարգավիճակից, նախարարության կարգավիճակով, թե հանձնակատարի նախարարության կարգավիճակով, թե մեկ այլ նախարարության կառուցվածքում, ենթադրենք փոխնախարարի կարգավիճակով կոնկրետ Սփյուռքի կամ գյուղատնտեսության։ Ամեն ինչ էլ կարելի է ասել, խոստումնել կարելի է տալ, պատկերացումների վերաբերյալ կարելի է եզրակայություն ասել, բայց ելի եմ կրկնում, մենք գործ ունենք պետության հետ, այստեղ չափազանց բարձր զգոնություն է անհրաժեշտ, չափազանց մեծ ուշադրություն է անհրաժեշտ և ոսկերչական աշխատանք է անհրաժեշտ, ի վերջո, երբ որ մենք օրենսդրական ակտ ենք ընդունում, մենք պետք է հասկանանք այդ ակտը ինչ հնարավոր հետևանքներ կարող է առաջացնել սոցիալական միջավայրի վրա, տնտեսական միջավայրի վրա, քաղաքական միջավայրի վրա եւ այլ։ Եվ եթե մենք դրա ազդեցության գնահատումը չենք անում եւ միայն ենթադրում ենք, որ ամեն ինչ լավ է լինելու, բնականաբար այսպես պետություն չենք կարող։ Ամեն ինչ լավ է լինելու, որովհետեւ մենք ուզում ենք, որ լավ լինի։ Ցանկություն, իրականում ես անձամբ չեմ կասկածում, որ այսօրվա իշխանությունը ազնիվ է իր ցանկությունների մեջ։ Ես կասկածում եմ պարզապես նրանց հնարավորությունների եւ ինքնավստահության վրա, որովհետեւ դրա իրավունք ունեմ եւ անկախ պարտավոր եմ։ Պակաս եք տեսնում, որ ավելցուկ եմ տեսնում։ Ավելցուկ եմ տեսնում, հա։ Ու իրավաբանները շատ դեպքերում ասում են, դուք հանցավոր ինքնավստահությամբ եք, հա, ձեր վարկագիծը դրսևորում, որովհետեւ բավարար քանակի գործիքակազմ չունեք, որպեսզի չափեք ձեր ինքնավստահությունը եւ դրանով իսկ արտահայտեք։ Հիմա քաղաքական մակարդակում այդ բառը բնականաբար չեմ օգտագործի, դա իրավաբանական տերմին է, բայց այդ ինքնավստահությունը իմ կարծիքով մի քիչ ավելի բարձր է, քան առկա հնարավորությունները, որ նրանք կարողանում են չափել։ Դուք խնդիրներ ունեք ոչ միայն կառավարության ներկայացրած կառուցվածքի հետ, այլև և նախարարությունների հետ, այլև ասենք նախարարներից Ատոմ Ջանջուղազյանի հետ, ի՞նչ խնդիր կա, որ առաջ եք քաշում նրա հետագա պաշտոնավորման հարցը։ Անձնական խնդիր չկա, որպես նախար մենք խնդրել էինք, ճիշտ ասած կառավարությունից էինք խնդրել բերել հիմնավորում, թե այս կառուցվածքը, երբ որ ներդրվի կառավարության, ինչ հնարավոր հետևանքներ կառաջանան, քանի անց աշխատանքից դուրս կգա, քանիսը կավելանա, ինչ ֆինանսական ծախսեր կլինեն, ինչ դե 10,000-ի մասին էր հերկվեց, էլի։ Փաստաթուղթը, որ ներկայացվել էր կառավարության կողմից, որի հեղինակը կարծում եմ պարոն Ջանջուղազյանն էր, երկու էջանոց փաստաթուղթ էր, մեր նշած հարցապնդումներին մեկ տողանոց, մեկ-երկու տողանոց պատասխաններ էր տրված, վերացական, և ըստ էության որևէ հարցի պատասխան չտրվեց այդ պատասխանով երկու էջանոց, և երբ որ մենք խնդրեցինք գոնե բանավոր կարգով, երբ որ նա եկավ ազգային ժողով, գոնե բանավոր կարգով մեզ հնարավորություն տա հասկանալու մեզ և ժողովրդին, թե ժողովրդի այն հատվածը, որ այսօր ծառայում է պետական մարմիններում, աշխատանքը կորցնելու է, թե ոչ, քանիսն են կորցնելու, որ պուակներն են փակվելու, որ հիմնադրամներն են փակվելու, հստակություն և որոշակիություն իմանանք, պարոն Ջանջուղազյանի պատասխաններում այդ հստակությունը բացակայեց, որևէ հստակ պատասխան չունի, և մենք սա դիտարկեցինք որպես ոչ հարգալից վերաբերմունք պարլամենտի նկատմամբ։ Արձագանքը ծանոթ է, որ այսօր ինքը արձագանքել է, որ որևէ անհարգալից վերաբերմունք չկա իր կողմից։ Դե մենք գործողությունները տեսանք, այն վարկը, որ դրսևորվեց, մենք գտնում ենք, որ պատգամավորները արժանի են ավելի բարձր հարգանքի և նրանց հարցերը պետք է անպատասխան չմնան, որտեւ մենք գործ ունենք ոչ միայն պատգամավորների հետ այստեղ, այլ նաև հասարակ ժողովրդի հետ։ Երբ որ մենք ասում ենք, թե խնդրում ենք պարզաբանեք, քանի մարդ է դուրս գալու աշխատանքից, նրանք ասում են, թե կուս 10,000 մարդ դուրս գա, դա կարևոր չէ, կարևորը մեր խնդրի լուծումն է, բայց չէ, որ 10,000 մարդը, 100 մարդը, 1 մարդը մեր քաղաքացին է, և մենք պարտավոր ենք այդ քաղաքացու մասին էլ հոգտանել։ Եվ երբ որ ես հենց հարցապնդման ժամանակ էլ հարց բարձրացրեցի
լավ, այդ մարդիկ, որ աշխատանքից դուրս են գալիս, 6 ամիս մենք նրանց պահում ենք ռեզերվում, ենթադրաբար, հա, ես էլ պարզապես խոսքի մակարդակում եմ, չգիտեմ իրականում այդպես է լինելու թե ոչ։ 6 ամիս հետո ինչ ենք անում այդ մարդկանց հետ։ Եթե նրանց համար այլ աշխատանք, օրինակ, պետությունը չգտավ իր ստորաբաժանումներով, ինչ ենք ասում, հաջողություն, միթե կարելի չէր մասնավոր սեկտորին խրախուսել, որ այդ անձանց վերցնել աշխատանքի, որպեսզի Հայաստանում գործազրկության քանակը ոչ թե բարձրանա, գուցե այդ 6 ամիսների ընթացքում եւ պարոն նախարարը դրան այլ պատասխան տվեց, ասաց՝ մի գուցե հենց արդարացին նա է, որ նրանք դուրս գան եւ դրանով իսկ կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրանա, բայց ախր մենք էստեր պիտի հասկանանք, որ եթե անգամ նախկինում մեր քաղաքացիները գտնվելով պետական ծառայության մեջ լավ չեն աշխատել, դա չի նշանակում, որ մենք նրանցից պետք է հրաժարվենք, հենց մի բան էլ չհոգանք նրանց կարիքների մասին։ Հանրային ծառայությունների կառավարող հանձնաժողովի նախագահի Թեկնածուի հանդեպ ինչ թերահավատություն ունեք։ Դե հիմնական խնդիրը նրանում էր, որ նա 2000-ականների սկզբից աշխատել էր այս ոլորտում, հենց այդ մարմնում, և մեր մտահոգությունը կապված նախորդ իշխանությունների հետ հենց կապված էր նաև այս մարմնի գործունեության համատեքստում, քանի որ այդ մարմինն էր որոշում, օրինակ, գազի սակագինը, էլեկտրականության սակագինը, ջրի սակագինը, և շատ դեպքերում մենք հիմնավոր կասկածներ ունենք, որ նախորդ տարիների ընթացքում այդ սակագնի մեջ նաև մտել են այնպիսի ծախսեր, որոնք որևէ կապ չունեն գազի, լույսի և ջրի ծախսերի հետ, այլ առանձին անձանց մասնավոր շահեր են սպասարկել, և փաստորեն Թեկնածուն ըստ էության նաև մասնակից էր։ Կարծիքը թե փաստերը մեր փորձագետների հետազոտության արդյունքում եկած եզրահանգումներն են, այո, և նաև այսօրվա իշխանություններն են նախկինում քննադատել այդ մարմնի գործունեությունը, որի քաղաքականության մշակման մաս է կազմել նաև այսօրվա Թեկնածուն։ Եվ երբ որ մենք նման հարց ենք բարձրացնում, բայց ախր չէ, որ դուք այն ժամանակ հնարավորություն ունեիք առարկելու նման որոշումների ընդունմանը, ինչ որ առումով խոչընդոտելու նման որոշումների ընդունման, որը նաև այս իշխանությունը ընդունել էր, որ հակաժողովրդական որոշումներ էին, Թեկնածուն ասեց, որ միգուցե նաև, չգիտեմ, եղել են այդպիսի դեպքեր, բայց նա հնարավորություն չի ունեցել առարկելու։ Մեր կարծիքով այդ հնարավորությունը ազատ մտածող մարդու մոտ միշտ կա, եթե նա տեսնում է, որ ապօրինի որոշում է կայացվում իր աչքի առջև, նա այդ որոշումը պետք է կանխի։ Մարուկյանը կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի քննարկման ժամանակ ելույթում անդրադարձել նաև պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչության տեղակատարմանը, ինչու նպատակ առմար չեք համարում, և միանգամից հարցնեմ, ծանոթ եք ՊԵԿ-ի պարզաբանման արձագանքին։ Եթե այսօր է եղել, ծանոթ չեմ, ճիշտն ասած, մենք ՊԵԿ-ը ասում է, որ տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության կոմից մշակվել և հրապարակվել է ուղեցույց հարկային հանցագործությունների դեմ պայքարի 10 համաշխարհային սկզբունքները վերտարությամբ։ Ուղեցույցով նախատեսվել են 10 հիմնարար և միջազգային սկզբունքներ, որոնց ապահովում անհրաժեշտ է հարկային իրավախախտումների դեմ պայքարն առավել արդյունավետ դարձնելու համար։ Այդ սկզբունքների շարքում տեղ են գտել հարկային հանցագործությունների համար քրեական պատասխանատվություն նախատեսելու անհրաժեշտությունը, պատճաճ քնչական մարմիններ ունենալու և այլ սկզբունքներ, և օրինակներ են բերվում, և այն մասին, որ բազմաթիվ պետություններում հարկային հանցագործությունների քննություն իրականացվում է հենց հարկային մարմինների կողմից։ Ես էլ կարող եմ բազմաթիվ պետությունների օրինակներ բերել, որտեղ որ եթե քնչական մարմինները կոնսոլիդացվում են, այսինքն մեկ միասնական մարմին է սարքվում, ապա այլ մարմիններում նման գործառույթ իրականացնող մարմինները այլևս չեն։ Երբ որ մեզանում, դուք կհիշեք, մի 5-6 տարի առաջ, չեմ հիշում հստակ քանի տարի առաջ էր, երբ որ քնչական կոմիտեն ստեղծվեց, ի սկզբանե որոշված էր, որ բոլոր գերատեսչություններից քնչական մարմինները պետք է կոնսոլիդացվեն և կենտրոնացվեն այդ մարմին։ Հետո մարդկանց աշխատանքի դեպքում, հետո առանձին մարդկանց շահերից ելնելով, ազգային անվտանգությունում մնաց այդ մարմինը որպես առանձին ստորաբաժանում, և ՊԵԿ-ում մնաց առանձին ստորաբաժանում, բայց ի տարբերություն մյուս պետությունների, որոնց օրինակ ՊԵԿ-ը բերում է, մեր մոտ ՊԵԿ-ում աշխատող քնչական մարմինները ըստ էության օգտագործվել են որպես գործիք հարկային քաղաքականություն իրականացնելու համար։ Մինչդեռ ՊԵԿ-ը որպես այդպիսին փոխհավաքող մարմին է, ինքը քրեական գործ և քրեական հետապնդում իրականացնող մարմին չպետք է լինի, քանի որ չի կարելի և հավաքողին, փոխհավաքողին տալ նաև այդպիսի գործիք։ Հակառակ պարագայում այդ գործիքը միշտ օգտագործվելու է որպես մահակ, նրանից ումից չկարողանան օրենքով սահմանված կարգով
հարկերը հավաքել, պետք է օգտագործեն վախեցնելու միջոցով, սպառնալիքի միջոցով շատ դեպքում, որպեսզի այդ քաղաքականությունը լավ, դուք գիտեք թե ով է Մխիթար Հարապետյանը։ Այո, իհարկե։ Պարզաբանվեց։ Մխիթար Հարապետյանի հետ մենք աշխատում ենք ազգային ժողովում և ես էլ Եվրամեսթի խմբակցության ղեկավարը հարցնում էր դու ով ես։ Չէ, դա տեսեք, դա կոնտեքստից կտրված եք ասում իրականում, դա այդ տհաճ բանավեճի արդյունքի բաներ, երբ որ այդպես միմյանց նկատմամբ բարեր հորդացին, և այդտեղ պետք է հասկանանք, թե ով ու մեզ գզբիմ ասել դու, ես կարող եմ ասել, որ պարոն Հարապետյանը բավականին ազնիվ քաղաքական գործիչ է, ես նրա այդ Եվրանեստում եմ շփվել, Եվրանեստի պատվարակության կազմում ենք երկուսս էլ գտնվում, շատ լավ տպավորություն ունեմ, տհաճ միջադեպեր իհարկե կարող են լինել, մենք բոլորս պետք է խուսափենք այդ միջադեպերից, վերջո զարգացնենք քաղաքական մշակույթը, նաև որպես ապացույց ցույց տանք, որ այսօրվա խորհրդարանը շատ ավելի քաղաքակիրթ է և շատ ավելին է հակված սահմանադրական մշակույթը զարգացնելուն, քան նախորդ բոլոր խորհրդարանները։ Պատրաստվում եք նշել քաղաքացու օրը։ Քաղաքացու օրը նշելը չեմ կարծում, որ այստեղ եմ լինելու, ճիշտ ասած, Վանաձորում եմ լինելու։ Վանաձորում քաղաքացու օր չէ։ Իմ քաղաքացիների հետ, եթե այնտեղ նման միջոցառումներ լինի, մի բաժակել կբարձրացնեմ քաղաքացու օրը ֆինանսական միջոցները հատկացրել, ես վստահ եմ, որ միայն Երևանի համար չի այդ ֆինանսական միջոցները քաղաքացու օրը։ Ցավոք չէ, ասեմ, որպես մարզից ընտրված պատգամավոր, Հայաստանի Հանրապետությունում ամեն ինչ կենտրոնանում է Երևանում և կենտրոնացել է Երևանում և միջոցառումներ կլինեն, առանձին իրադարձություններ կլինեն, գրեթե չեն մտնում մարզեր և մարզի բնակչությունը և երիտասարդները և տարեսները ստեղության չեն օգտվում այն բարիքներից, որոնք կան Երևանում և սա ևս մեր պետականության զարգացման համար խոչընդոտ եմ դիտարկում, որովհետև մարզային համաչափ զարգացումը մեր առաջնահերթությունը պետք է լինի, այլապես մենք կունենանք քաղաքպետություն։ Այնինչ ունեն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Այսքան է EDTV հարցազրույցների եթերում, ես զրուցում էի ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանի հետ, հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։